ազատված էր, դուք պայմանավորվածություն ունեիք առաջինը սափրվելու, այսօր Նարեկ Մալյանն արդեն ազատ է արձակվում, առհասարակ ինչպես եք վերաբերում Մալյանի գործունեությանը և ինչ սպասել հետո? Անկեղծ ասած, երբ որ մենք խցակից ընկերներ ենք, քանի որ այլ զբաղմունքի տեսակ չկար, դուք ճիշտ եք ասում, տարբեր ինչ որ մեզ համար պատրվակներ էին գտնում, ինչ որ շփումների, պայմանների. Իսկ Նարեկի մասին կարող եմ ասել, որ նման մարդուն, ով համ սուր միտք ունի, համ առույգ կայտառ ոգի ու նաև այդքան մեծ մտավորական էներգիա, իրեն ուղղակի խոսելու համար չպիտի կալանավորին, պիտի թողեին ինքը զբաղվեր իր աշխատանքով, իր գործնեությամբ, իսկ ապագան ինքը կորոշի ինչպես շարունակել, ինձ համար բնականաբար ուրախալի է ոչ այստեղ, բայց ընդհանրապես ընկերներին դիմավորելը, ընկերներին տեսնելը. Ուղղակի վատն այն է, որ արդեն այս ամսվա մեջ երկրորդ անգամ մենք մեր ընկերներին դիմավորում ենք կալանավայրերի դարպասների մոտ, կուզենայինք դիմավորել ավելի ինչ-որ լավ, ավելի տիտղոսավոր տեղերից դուրս գալիս։ Պարոն Ասլանյան, դուք ինչով եք զբաղվելու? Ճիշտ ասած, ինձ չեն թողում ես ինչ-որ այլ բանով զբաղվեմ, բացի ինչ-որ դատավարություններին մասնակցելուց, բացի, չգիտեմ, ցուցմունքներ նախապատրաստելուց, հետեւաբար այս պահին այդ դատական պրոցեսների մեջ եմ, նաև զուգահեռ ավականու հետ կապված մեծ այդ պրոբլեմը դեռ շարունակվում է, Վանաձորում փաստորեն տեղի ունեցել հակասահմանադրական պրոցես, որը մինչև այժմ շարունակվում է, և Վանաձորի նման, այսինքն հանրապետության երրորդ քաղաքը, այսօր զրկված է ընտրական պրոցեսների հիման վրա, ժողովուրդը զրկված է այդ իրավունքները իրացնելու իրավունքից, և Վանաձորը փաստորեն ընտրությունների արդյունքում չունի ընտրված գործող ավականի և չունի գործող վարչակազմ, համայնքի ղեկավար և ըստ էության խոշորացված համայնք չի ձևավորվել։ Պարոն Ասլանյան, նշեցիք, որ այս օրերին անընդհատ կալանավայրեր, դատարաններ դրանք են օրակարգում, չէ՞ կարծում ես հետապնդումներով, թիրախավորումներով իշխանությունը նախ ինչ հարց է լուծելու և արդյոք հնարավոր է բնակ կաշկանդել ձեզ, Նարեկ Մալյանին, Արմեն Աշոտյանին և մյուս քաղբանտարկյալներին։ Գիտեք, երբ որ մարդուն չես թողնում զբաղվի նրանով, ինչը որ իր կոչումն է, իր ընդրությունն է, իր, չգիտեմ, ավելի բացրագոտ չասեմ առաքելությունն է, մնացած բոլոր հանգամանքներում դա խոչընդոտ կհանդիսանա, չգիտեմ, ինչ-որ արհեստական արգելք կհանդիսանա, բնականաբար որոշակի խոչընդոտներ առաջանում են, կապված նաև մեր կարգավիճակի հետ, կապված այն երևույթների հետ, ինչը մեր շուրջը տեղի ունենում, և մենք տեսնում ենք, որ ցանկացած որևէ պարագայում իշխանությունը որևէ բանի առաջ կանգ չի առնում, չեմ կարծում, թե մեծ առումով որևէ ինչ-որ արգելակման պրոցեսներ կարող են ստեղծվել որոշակի անձանց կամ ընդհանրապես այլ հասարակության շերտերի համար, բայց ամեն դեպքում այդ պրոցեսները շատ տաճ են, երբ որ մարդու կյանքը դառնում է անկանխատեսելի, մարդը չի կարողանում ցիվիլ պլանավորել իր կյանքը, զբաղվել նրանով ինչով ուզում է։